Լրագրողներ, սիրելի լրագրողներ, որ իջնենք ոսկեպար, նախ պտի խնդրեմ, որ ես ամբողջ ճանապարը լրիմ նկարեք, մարդիկ ըստեղ սեփականության իրավունք ունեն, այդ բոլորը նկարեք, այդ հատվածներում լրիվ քանդում են մարդկանց իրավունքները, լրիվ, կատաստրոֆ հաստատված։ Աստատեր մհար արգելում եք, մարդ չէ։ Ինչ հիմքով։ Ենթադրաբար հենց ինչպես ոսկեպարի հատվածումը կամ դիտարկումը կամ չէ, հիմքը ասա թող ցույց տան։ Չեն կարա ձեր իրավունք խախտեն եւ որևէ մեկի։ Հիմք, թուղթ, ինչու։ Ենթադրումը միայն մեր է, չէ, այլ բոլոր քաղաքացիների, բոլոր մեր։ Հասկացա, դա եմ ասում, մենք չկանգնեցինք, դրա համար եմ հարցնում, եթե դուք կանգնել եք, հիմքը թող ցույց տան։ Հանգիստ իջեք, կանգնեք, հենց որտեղ որ ասում են կանգնելու չի։ Ինչ է նշանակում, այս ամբողջ ճանապարհը ավերակ է։ 100 տարի կանթաններն են։ Մարդիկ էստեղ չեն ապրում, իրավունք չունեն այդտեղ կանգնելու կամ ինչ որ բան անելու։ Գյուղից էլ են անել արդեն։ Այո, երևի չէ թե հենց։ Հենց առաջի օրվանից ապօրինությունները ակնհայտ են եւ մինչեւ այսօր էլ չեն դադարում։ Տեղաշարժի իրա, մարդիկ գյուղում ապրում են, մեքենաները գալիս գնում են։ Բայց մյուս կողմից եկողներին ասում են, որ իրավունք չունեք մտնելու գյուղ, որովհետև չգիտեմ ինչ է, ոչ մի հիմք չկա, բացարձակ։ Ես խնդրել էի, որ այս տարածքի վրա դուք բոլորը տեսել եք, չէ՞, շուրնուխում ինչ է ասել այդ մարդը։ Ցանկապատ է ցույց տվել, ինչ որ ցանկապատ է կամ փշալ արել են եւ ասել, որ սա արդեն արել ենք։ Ոսկեպարի հատվածում։ Չկա, դες բան ոչ չի ճուն։ Ես ինքս չեմ տեսել, չգիտեմ։ Անձամ նայեմ, չկա դες բան։ Գիրանցի հատվածներում որևէ տեղ այս ներքևի հատվածը թույլ չեն տալիս։ Պարզ աչքով վերևում աստեղից։ Պարզ աչքով վերևում։ Այդ ձևի ցանկապատ նման գոյություն չունի։ Այս ներքևը բանի կողմից որիչնում ենք դարպասի կողմից։ Չկա։ Այդ տիպի փշալավ գոյություն չունի այս տարածքից։ Իսկ Բերքաբերի հողերը հետ տվեցին։ Նա որ մնա։ Անորոշ վիճակ չի հետ տալու է։ Չգիտեմ, հարցնում եմ։ Երևի թե։ Միգուցե։ Միգուցե։ Աստված գիտի։ Բերքաբերցիներ չկան։ Հողերը հետ են տվել Բերքաբերին։ Այն դիրքը, որ Ազատություն ռադիո հեռուստաընկերությունը նկարել էր, այդ դիրքը մնացել է ադրբեջանցիներին, թե նահանջել են։ Մերոնք նահանջել են։ Հիմա ստախոսության պատկերը ստացաք, լրի պատկերը, հասկանում եք սուտը։ Ամենաչնչին բանի մեջ են սուտ խոսում, բանի մեջ էլ է սուտ խոսում։ Ամեն դեպքում մենք պիտի գնանք, փորձենք արցանագրել։ Միգուցե մի թաքնված տեղում ինչ-որ բան գտնենք։ Բայց հստակը, որ բացի այն, որ պետական ամբողջ սահմանը քանդված է, այս ամրակայված, դուք ձեր աչքով տեսակ, ամենաամուր դիրքերը քանդված են, բնագծերը քանդված են, հատկապես նաև մարդկանց իրավունքներն են խախտված, սեփականության իրավունքը։ Ընդ որում այստեղ մարդիկ կան, որոնց կադաստրի թուղթը վկայականը տվել են 2018-ից հետո, չեն կարող ասել, որ նախկիներն են տվել։ Մարդիկ կան, որոնց տները 60-ական թվականներին իրենց պապից հոր փոխանցված, հորից էլ իրենց փոխանցված են, որոնք քանդում են հիմա։ Այսինքն, բացի պետական ամբողջ սահմանի միակողմանի հանձնել զիջելը, նաև եւ հատկապես մարդկանց իրավունքներն են ուղղակիորեն խլել իրենց ձեռքից։ Սա պետք է դատական գործընթաց սկսի։ Մենք արդեն փորձել ենք իրավաբանների հետ միասին խորհրդակցել եւ հասկանալ, թե ինչ ուղղությամբ պետք է գնալ։
դուք ձեր աչքերով ստի պատմությունը տեսնում եք այստեղ։ Եվ մեր ամբողջ պայքարի տրամաբանությունը հենց դա է, այդ սուտը կտրելը, որի դեմ իրենք պայքարում են շատ ահռելի կերպով։ Մարդը չի համաչում, ասում ես գալիս եմ ձեր աչքերի մեջ նայեմ, որ ամեն ինչ ձեր համար եմ անում, ձեզ համար է ամեն ինչ, ձեր տները քանդելը, բնագծերը քանդելը, ձեզ տնազրկելը, ամեն ինչ ձեզ համար է, ուրիշի համար չենք անում, ձեզ համար ենք անում։